Բան նախագահ գիտեք մի ագրողները սիրում են քորել անցյալը, բայց ոչ վաղ անցյալում Նիկոլ Փաշինյանը խորհրդարանում հայտարարեց, ավելի շուտ հիշեցրեց 2018 թվականի ձեր հանդիպումը նրա հետ և այսպեսի բան հա մեջ բերեց 2018-ի ամռանը. Հանդիպել եմ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ և նա ասել է, հողերը պիտի տաս, մեջբերում է ուղղակի ձեր խոսքը. Խնդրում եմ պարզաբանել կամ վերջնական գուցե վերջ դնեք այս խոսակցությանը, իրականում ինչ է եղել, ինչ թեմա է շոշափվել և ինչպիսին է եղել այդ արտահայտությունը, շնորհակալ եմ։ Շատ լավ, նախ և առաջ, դուք ոչ թե ինձ պիտի հարցնեք, մի րոպե, պիտի Նիկոլ Փաշինյանին հարցնեք, ցույց տուր այդ ասացի ձայնագրությունը. Իր տանն եմ ես եղել, հաստատ ձայնագրել է, թող ցույց տա, սա մեկ։ Երկրորդ, ես նրան գնացել եմ մեկ բան ասելու, ինձ, եթե դուք հետևել եք իմ հրապարակումներին, ինձ միշտ մտահոգել է Ղարաբաղի հարցը, անկախ այն բանից, Քոչարյանի օրև, Սերժ Սարգսյանի օրոք, թե Նիկոլ Փաշինյանի։ Ես նրան ասել եմ հետևյալը, քո առաջին գործը պետք է լինի ֆիքսել այն ժառանգությունը Ղարաբաղի հարցում, որ դու ստացել ես Սերժ Սարգսյանից, փաստաթղթով, հարցը տալիս, ինչ ձևի, ինչ փաստաթուղթ։ Ասում եմ հենց հիմա, ես քեզ թելադրում եմ, նամակ ես գրում արտաքին գործերի նախարարին, այն ժամանակով էր, մնացականն էր, գրում ես նամակ, պահանջում եմ երկու օրվա ընթացքում ինձ ներկայացնել Ղարաբաղի կարգավորման իրավիճակը ապրիլի 18-ի դրությամբ, 18-ին Սերժ հրաժարական տվեց։ Ասեցի, ինչու եք պետք ես, որպեսի դու դա ունենաս, թե ինչպիսի ժառանգություն ես ստացել։ Դրանից հետո ավելի լավ լուծում կբերես, կլինի քո պատիվը, ավելի վատ լուծում կբերես, արդեն կլինի քո հայտարարությունը։ Ես իմ փորձից այս բանը արել եմ դեռ 2008 թվականին, երբ որ որոշել էի արդեն տեկնացիոնս առաջադրել, էլի ես ես հարցի, ինձ համար ամենագլխավոր հարցը սա էր, ուզեցի ֆիքսել այն վիճակը, որ Միսկի խմբի համանախագահները ներկայացրել էին որպես վերջին փաստաթուղթ, վերջին փաստաթուղթ, որովհետև Կազանյանից հետո էլի բաներ էր փոխվել, այդպիսի բաներ կար։ Ուրեմն, ինչ ստացվեց, ես հրավիրեցի Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանին, նրան ասացի, դեսպաններ չէր, հավատարմատար էր այդ ժամանակ, նրան ասացի, հիմա Նիսկի խմբի համանախագահությունը հայտարարել է, որ կողմերի միջև, այս մադրիդյան սկզբունքների շուրջ, առաջին պլանը, համաձայնեցվել է 99%-ով, մի քանի անգամ սա հրապարակել է։ Ասի, ոչինչ բան չեք պահանջում, խնդրում եմ, տեղեկացրեք Բրայզային, թող այս 99%-ը թղթի վրա ցույց տա, թե ինչ է, և առաջարկի կողմերին որպես պաշտոնական փաստաթուղթ, մինչև այդ Միսկի խումբը պաշտոնական փաստաթուղթեր չէր ներկայացրել։ Նրանց մոտ մեր ժամանակ ուրիշ էր մեթոդը, մեր ժամանակ համանախագահները գալիս էին պատրաստի փաստաթղթերով, մեզ հետ չէին բանակցում, իրենք գալիս էին մի փաստաթղթով, երեք կողմերին Հայաստան, Ղարաբաղ, Ադրբեջան, եթե կողմերից մեկը չէր համաձայնում, գնում էլի էին մտածում հաջորդ փաստաթուղթը, հաջորդ փաստաթուղթը, իսկ Մինսկի խմբի համանախագահությունը, բանը արդեն մադրիդյան սկզբունքների ժամանակ, նրանք իրենց մեթոդը փոխել էին, ոչ թե գալիս սկզբում բանակցում էին, այլ բերում էին պատրաստ փաստաթուղթ, սա է, միշտ այդպես է եղել, թե մադրիդյանի հետ կապված բոլոր փաստաթուղթերը, հետո եղավ Կազանյանը, հետո եղավ Լավրովինը և այլն և այլն, սա է եղել։ Ասացին, ինչու, ասացի, որովհետև գիտեք ինչ, դա և ինձ է պետք, և անգամ Սերժին, եթե նա ընտրվի նախագահ, որպեսի մենք ֆիքսենք, թե ինչպես ինչ, որ կետից ենք սկսելու
Ղարաբաղյան ճարտարապետական ռեպորտի ընթացքը։ Պերինայի այդ նամակը կա հրապարակված է WikiLeaks-ում եւ մեկ ամիս հետո Բրայզան պաշտոնապես ներկայացրեց այդ փաստաթուղթը։ Նույն բանը ես Նիկոլին էի ասում։ Հիմա դու պիտի ֆիքսես, թե ինչ ժառանգություն է ստացել եւ ուրիշ խոսակցություն չի եղել։ Բայց այդ ձայնագրությունը կպահանջեք Նիկոլից։